Բարո վարչապետ ջան, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ ուրախ եմ, որ ձեզ տեսել եմ։ Մոդի 11, ես էլ եմ շատ ուզում նիհարեմ ու առողջ ապրեմ։ Քանի կիլոմետր ա մնաց, է 42։ Աստված ձեզ շատ օրհնի, ձեզ շատ սիրում, հարգում ենք։ Ձեզ միանալու եմ, մյուսին միանալու եմ։ Տեսեք, ասել եք։ Հա, խոսք եմ տալիս։ Տեսեք, ասել եք։ Խոսք եմ տալիս, միանալու եմ, որովհետև առողջ ապրելակերպը լավ բան է։ Քեցանի։ Ասում ենք հաջորդի։ Գալիս եմ, հեցանիվ ես գնում եմ առեմ ու գամ, որ հավեսով, որ փող ծախսեմ, հավեսով քշեմ։ Ամեջ։ Էսօր չէ։ Բայց Երևանին։ 222 կիլոմետրի վախտ է։ 222-ից է գազ, բայց Երևանին տալիս։ Էսօր գնամ ուղղակի 1,350,000 է։ Ո՞վ է հեծանի վիզ առաջարկում, ամենը տարբերվող, որ ես այս թմին միանամ և չարարեմ քշեմ, առողջ ապրելակերպով։ Ուր են։ Ես գիտեմ են կումից են գալի, Երևանի, չեն գալի։ Սայատովա 40, առաջի հարկ։ Կարամ դեկ արեմ քեզ, ասա, ուր են գալի։ Սայատովա 40, առաջի հարկ, բյանջի խաղոնդնա։ Բյանջի։ Ինձ լավ հեծանի դառնաս։ Տեղում գովաս բյանջի ջան, սպասում ենք։ Հողով է, էլի։ Հողով, չէ, չէ, գովաս դարեցիր, էլի։ Ինչա, նա ձեր հեծանիվը նկարում չէ, ձերը տարբերվող է, իսկ ինչա պետք անել, որ սենց գեղեցիկ մարմին ունենալ, Հայկ ջան։ Պետք ունենալ ուղղակի կամքի ուժ, ուրիշ ոչ մի բան։ Որը մենք ունենք, միասին, հաջողություն ձեզ։ Պակա, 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 եղբայր ջան, Աստված օրհնի, զգուշ քշեք, շատ գազեր չանեք։ Երջան ձեզ բարև եք, կարելի է։ Իհարկե, ոնց չէ։ Ես Դիլիջանից եմ ախտել։ Ուրախ եմ, ախտել ես, ուրախ եմ։ Ինչ ենք ասում Դիլիջանցիքին։ Բարևներ։ Բարևներ մենակ։ Արդյունք հրանգի չէ, հետաձիս պատրաստ եք։